Հյուսիսային Բողոտայի պատվաստումային շրջի կետում գործընթացը այնպիսի ակտիվ տեմպով է ընթանում, որ քաղաքացիները իրենց հերթին են սպասում ժամերով։ 4 ժամվա ընթացքում մինչև հիմա 50 հոգի։ Կորոնավիրուսային հիվանդության դեմ պատվաստումների մեկնարկից մինչև օրս Հայաստանում պատվաստվել է 19249 մարդ։ Շրջիկ պատվաստումային կետերի տեղադրումից հետո, ասում են մասնագետները, գործընթացը ավելի է ակտիվացել։ Իհարկե, դա բարձրացնում է հասանելիությունը պատվաստության պատվաստվելու նկատմամբ, բայց խնդիրը մերակ դա չի, դա ցույց է տալիս, որ սա բավականին անմեղ առանց խնդիրների պրոցես է, գործընթաց է։ Սա իմիջիալոց այնպես չէ, որ առաջի անգամ Հայաստանում է կիրառվում շրջիկ թիմերի կիրառումը։ Միացյալ Նահանգներում, մի շարք այլ զարգացած երկրներում նույնպես նմանատիպ միջոցառումներ իրականացում են, կոչվում է open air vaccination։ Իսկ Միացյալ Նահանգներում կարելի է պատվաստվել, այնքան հասանելի են այդ գործընթացը դարձրել, որ անգամ բենզալիցքակայաններում կարամարդ պատվաստվի բացօթյա միջոցառումների ժամանակ, եկեղեցիներում, պատարակներից հետո։ Մասնագետները խորհուրդ են տալիս Երևանի այլ պատվաստումային կետեր նույնպես այցելել, որպեսզի Հյուսիսային Պողոտայում այսպիսի հերթեր չգոյանան։ Մայրաքաղաքում այս պահին գործում է 6 կետ։ Այդ թվում կան կետեր, որոնք տեղափոխվում են տեղից տեղ, հա, ըստ նրա թե դա շաբաթ կիրակի է, աշխատանքային օր է, թե ոչ աշխատանքային օր։ Այս պայդրությամբ Հյուսիսային Պողոտայում է, երիտասարդական մետրոյի մոտ է, Կասկադի մոտ է, Կինո Մոսկվայի մոտ է, Վազգեն Սարգսյանի փողոցի վրա, Կենտրոնական բանկի դիմացի այգում։ Դա այն կետն է, որ շաբաթ կիրակի օրերը տեղակայված է լինում Վերնիսաժի մոտակայքում։ Պատվաստում հնարավոր է իրականացնել նաև 2 մոլերում, եւ որպեսզի աշխատանքային ժամերին աշխատանքից դուրս գալու հնարավորություն չունեցող քաղաքացիները նույնպես խնդրի առաջ չկանգնեն, որոշ պատվաստումային կետեր, օրինակ Մարգարյան ծննդատան հարակից այգու, Կասկադի հարակից տարածքի պատվաստումային կետերը աշխատում են 16:00-ից մինչև կեսգիշեր։ Հայաստանի եւս 3 խոշոր քաղաքում՝ Գյումրիում, Վանաձորում եւ Դիլիջանում նույնպես գործում են շրջիկ կետեր։ Ընդմիջման ժամանակ կարող են պատվաստվել աշխատանքից հետո, կարող են ընդհանրապես մի քանի օր իրենք կամաց-կամաց պատրաստվեն, մոտենան, վերցնեն նյութեր, ծանոթանան նյութերի հետ, հարց ու փորձ անեն, հետո նոր գալ պատվաստվեն։ Շրջիկ կետերում պատվաստումներ են իրականացնում այս պահին Հայաստանում եղած բոլոր 3 պատվաստանյութերով՝ AstraZeneca-յով, Sputnik V-ով եւ արդեն մի քանի օր է նաեւ չինական Sinovac-ով։ Իդեպ այսօր Հայաստան է հասել շվեդա-բրիտանական արտադրության AstraZeneca-ի երկրորդ խմբականակը 50,000 դեղաչափ։ Զուզաննա Վարդերեսյան, Հակոբ Թումանյան, Լուրեր։